Մարդ ամիսն եկավ իր հետ գարուն բերեց, կամ էլ գարունն եկավ իր հետ մարդ ամսին բերեց, ոչ ոք չգիտի։ Այն գիտենք, որ ձմռան ընթացքում մեր մաշկը հոգնել, չորացել, ծարավել է։ Այդ իսկ պատճառով զանգահարում ենք Պետրա Մեդիսպա, իմ սիրելի աստղիկին, քանի որ 20% զեղչ կա ամբողջ մարդ ամսի ընթացքում։ Կարող եք նույնիսկ gift certificate ձեռք բերել, նվիրել մամաներին, ընկերուհիներին, ինչու ոչ, սկեսուր մայրիկներին։ Առաջին 3 gift certificate ձեռք բերողները իմ բաժակներից նվեր կստանան։ Հեռախոսահամարը ներքևում է, զանգահարեք, տեսեք ինչ եք անում։ Վերջ, ամեն ինչ ոնց որ վերցրել ենք, ինչ էլ չենք վերցրել, ոչինչ թող մնա իրաց։ Երեխի կինոստին կիչեք ներքևում սպասեք, մեզ եկել են դրան դիմացնեին, կանգնել մեր շնչին, որ վերմենք, իրանք որ վերջացնում են, մի բան իրանք պատրաստ են, որ մի պետք ա շարժվես տեղից, իրանք սպասել չունեն։ Մենք համբերատար սպասում ենք, փոխանակ մենք շտապենք իրանք են շտապում, բայց մենք իրենք շտապում։ Սփռտնած տեսքում չենք հանգստացել, այ մարդ։ Ոչինչ, մենք հանգստանալու չենք եկել։ Շնորհ սարցակվել է։ Այդպես կբռնես։ Ուզում որ տուն չենք գնում, գնացինք։ Գնում ենք տուն։ Լենքա, վերցնա լուսինեն։ Բայց ամեն ինչ վերցրեցի։ Ծաղիկներս, որ սակյուլան տերի վերցրել։ Բայց կմբա։ Չի ուտելու։ Մի հատ անցեք, նստեք։ Վերցրել են կանխոտ, երկու հատ էլ ես եմ վերցրել, ձեռքիցս իմ վերցրածնել են, ուզում արա մեզ ինձ ու քեզ եմ վերցրել։ Երեխեքս նենց ոնց որ ոգևորված գույներ էին ընտրում, ես կապույտն եմ ուզում, ես վարդագույն եմ ուզում։ Ինչ ընդհանրապես կոնֆետ չեմ տեսել, հիմա ասես գույնավորը, գույնավոր կոնֆետ ընդհանրապես աչքներին չի եկել։ Ինչևից է, ես վարդագույնն եմ ուզում, քե կոնֆետն եմ վերցրել, ուզում ես։ Չէ։ Հեսա դու կոճկեմ։ Նախ մայքն է։ Դե վերջ։ Ուպս։ That doesn't make sense, we're not in America, we're in America. Լիկե ու հետ կգնայի, հա։ Եյ։ Հիմա չէ տվես։ Ական հա, հա։ Սիրում ենք նայք ու հետը։ Վերջքով ենք, լավ մաքուր է, հրանոցը մի քիչ ոնց էր ավելի մաքուր վիճակում էր, քան են վերջին անգամը, հա։ Բաներ էին փոխել, մաղնիկներում էլ առանձին շամպուն, օճար, չէ, ձեռքի օճար դրել են, բայց փոքր-փոքր տուփերով դնում են, այս անգամ մեծ-մեծ գալոններով, ոնց որ ամրացրած էր պատին, էլի, որ ավելի քիչ վեստանեն, պլաստիկ քիչ ոնց որ արտադրվի։ Լավ է, որ մարդ, ինչ որ մի լավ ուղղությամբ համգնում է մարդկությունը, երկրագունդ փրկելու, բնությունը խնայելու, սիրելու ուղղությամբ, բայց մյուս կողմից էլ մեկա կրկնում են, սպանում են իրար, ես են զավթում են, են նվաճում, ես է շպոխնակ բա կյանքը բայել են։ Հա ճաննը։ Հա ճա, հա ասը չա ասեցի կուր են գնում։ Հխել չի մեր։ Գնում ենք ջրհոս, ջրհել։ Ջրվեժ,
ջրվեժը տեսնենք։ Այդտեղ փոքր, շատ փոքր ջրվեժ է, բայց ցիրուն տեղա, եղանակը լավ է։ Բնության գրկում օր անցկացնելու եղանակ է։ Ըստ էլ մենք երեխաներին բնությունը սիրել տանք։
Հավայում ենք հիշել։ Ես մենք հավայում նկարել ենք այդ ջրվեժի, որ գնացինք հերթեր։ Մեր քուջրիկ ջրվեժիկ էր։ Երեխեք են մամայի հետ։ Սմատով էլ պտել է։ Ոտքով, հա։ Մամտացում էր պետք համեքենայով։ Սզգայիս, ոտցով տեսնի։ Հաս կանգնես դիմացը, հա ջրվեժի։ Այո։ Եա, քո պապերը հենց դեց մեքենայով եկի իջել են ջրվեժի մոտ։ Ջրվեժին հասնելու համար պետք է ջանքեր գործադրես։ 10 րոպե է։ 10 րոպե։ Օ, 10 րոպեով 10 րոպե քայլում ենք դեպի ջրվեժ։ Օ, շատ լավ է։ Is not here. Տեսա, ասում եմ Mountain Lion կայստը, ոնց որ դիշատիչ կենթանի կա, նկարը-նկարած, ասում եմ ինչ գործ ունի ինքըստեղ։ Պատրաստ եք, ելքի 10 րոպե քայլելու եք ջուրը վերցնում։ Անքա պատուհանը փակ։ Ջուրը վերցնում։ Then kick the villains and kick them from the face and kick them from the face. I don't know how to kick them. Yeah, you do. Ո մեքենաներով չի կարելի մուտք գործել ես կոմ։ Շները անպայման պետք է իրենց տերերին։ Ինչ էին ասում լիշը։ Կապած պետք է լինեն։ Եվ այլն, եվ այլն։ Ահագին օրենքներ կա այստեղ մտնելուց առաջ։ Պետք է հետևես կանոններ։ Ես քո հերոս կյանքի։ Խոսումա, լեզուն բացվել է։ Ինչի լավ օդ հա։ Չէ, օդաս պետք է հակներ։ Ու լվացել եմ օդասները, տասեցի։ Խոսում ենք մենք։ Ինչ լավ դենես։ Չի գիտեմ ինչ ազգի մարդիկ էին։ Ժպտալով, վարևելով, ուրախ, ուրախ, ասեր հար տարի իրար ճանաչում ենք։ Ոնը, պիկնիկի տեղ էլ կա նստելու։ Բան չկա մեջը, մարդ չկար մեջը։ Look at Ձեզ եմ ասում, ու մեզ եմ ասում, բոլորին եմ ասում։ Մարդիկ են շտով, էլի ժպտալով գալիս են, ասում շատ ընկերական շունա, ինքը ասում, հա մերոնք էլ են շատ ընկերական, ու գնացել է շատ ասում, հայ անունս բեկա, անկերական ընկերական չասեցի գնական օթացի։ Ո երևի ջուր էլ կլինի, որ անձրև լինի ես մասին։ Որ ցամաքել է։ Ո՞վ ջրվեժը ցամաքել է։ Ջրվեժն էլ է ցամաքել։ Հա ջուր չկա։ Անձրև է գնում են, ձայնն էլ չկա հլը։ Մաշուն, պետք է հարցենք մեկին, կա ջուր թե չէ։ Բոլորը ուրախ ժպտալով իջնում են ուրանը։ Մանթոյից են ուրախ։ Կամ էլ մտածված են ջուրը, որ գլխի չընկնենք ջրվեժը թորածել է։ Բեք զգուշ։ Բեք ասեմ ինչ նաք կոշի կպացքի, պաշի։ Մի իջած, այն չես իջացնում։ Հարմար չունում։ Չէ, բայց ոտքից դուրս չգա քայլելուց։ Ասում են, ծառով փակած է, որ եթե մեկը փորձի մեքենայով բարձրանա։ Ծառը ախտում, հարկանի։ Ինչ ես տեղ բարձրանը։ Բարձրանը։
Papa'nın famous. Wow. Պետարի սկուտերը հնարավոր բռնեմ էլի։ Ու սերկա որ ջուրը տեղում է։ Ձեր ջրվեջ։ Դու քայլի ոքը, ջուրը քայլի։ Այո։ Բայց ո՞նց։ Բայց ո՞նց։ Բայց ո՞նց։ Բայց ո՞նց։ Բայց ո՞նց։ Բայց ո՞նց։ You will die! Be careful! Squish! The danger hole! That's the danger hole! Give me a look at this! This is the first time I've seen this. And I've seen this. I've seen this. Սիրուն ճանապարհ դեպի ջրվեր։ Գնացինք։ Հայությունը արեցինք, նաս ուշացնում են, որ մի մոտեցեք, քարեր է իջնում, ոնց որ քարեր սահում են ներքև, մենք որ անգլերեն լավ չենք հասկանում, այդ անք մոտեցանք շատ սիրուն է, դուք իր հասել ենք չգոք ջր վեժը տեսնենք վեղը, շատ սիրուն է։ Հայր կանգնենք ես վոնին սելվի անենք էլի, ինչ մարդ ենք, մենք գանք հասնենք, կյանքի գնով սելվի չանենք, ժպտում ենք։ Հավեր։ Վերջ։ Այ հիմա խիղջներս հանգիս հետ կգնանք, այմ տեսաղցքը կեզ եմ տալիս, որտով ես ճանապարը շատ սահուն է։ Ապահով տեղում կմնամ, դուք գնացեք։ Արնակն է, ճիշտ արնակը։ Այն ես նաշը զգուշ։ Գայզին։ Իրոք իլի թինջաց։ Ասում եմ զգուշ լուսինը սղեց։ Լուսինը սղաց ընկավ։ Լուսինը մոս շատ նուրպ ջրվեր։ Իրար իս ուզում ասի, շատ նուրպ է ուզում ասի, ասեցի, շատ կանացի, մի հարիկ, սահում ջրվեր էր, երի ջրվեր չեր, ջրվզ էր, չեր վիժում, վազում էր։
Very nice. Very nice. Ճապոնական, ճապոնական արեցի։ Yes. Look at me. Ուտում եմ բուտը։ Նախ, գնացինք։ Վագամի։ Քեյ արամ։ Տատիկ պապիկին հեծանիվով։ Այսինքն հեծանիվները։ Ներքևը միտեղ կապեին, այնտեղ կապելու բան չունի գնում։ Բայց ուզում եմ ես ուրիշ բան ուզում ասել, որ ես երկրորդ դեպքն է, որ ուզում եմ համոզվեմ, արդյոք այդ տարիքում մենք հեծանիվ կնստենք միտեղ դնանք, այնտեղ խորթուբորդ սղան տեղեր բարձրանանք։ Բարձացողը երկու տարիք կապ չունի։ Չի թող այսքան բռնել եմ ձեր հետ, քան վտանգավոր է։ Հա, ջանգլա, ջանգլա։ Գիտի ջունգլիներ են եկել։ Շատ լավ քայլելու տեղ է, օդը շատ լավ է, ստանալու համար շատ լավ։ Սակ, մի քանի բան վերցնես։ Բայց քայլես, նստես, վայելես։ Իսկ ո՞նց է չի կարելի վերցնել։ Thumbs up. Hey, I think one of our big pictures, but when he was like, and then it like goes like, I am putting my hand up. Was the video, yeah? Yes. Let's look at the camera and smile. Nothing. Mayo. Bush, be careful. Cuidado. Oh my goodness. Oh my goodness. What have you for booty? No, it's not. Is it design, huh? I love you. Okay. Okay. Ուզում եմ մնա երեխեն փչակում։ Թող մնա փչակում։ Guys, Լուսինին հաջող ասեք, մնում է ինքը։ Yeah! Woo! I'm Jill. I'm Jill. I am Jill. And I poop. Օհ, ուտի միսկո մեսեջը։ Վերջի մայ իշտենք ստեղ այգի կա, երկու րոպե թող այդ այգում խաղան։ Երեխեքը մի քիչ, մի քիչ ձգել։ Օհ, երևի կամաց կոստեղ կգնանք, հետ տրաֆիկը չի, արամ։ Լավ, տրաֆիկ չի լինի։ Դա ուզում բայց յանգո։ Դա փշը ամ դա ցիկա։ Դասուն է։ Հա, լիցի դասուն, վաղը դասի ես պիտի բան դասավորեմ։ Արամ, պիտի մի քիչ շուտով գնանք, գիշերով չգնանք, ոնց որ որոշել ենք։ Հիմա մի քիչ խաղան ու գնանք։ Հիմա խաղացինք, այո։ Լավ է, չէ, լավ է, երեխեք։ Հորս գալ, ասս բայր։ Եղնի կա, ու։ Եղնի կա, ու։ Կնաց գնա, Արամ, մեկ ինձ ուծ դու էլի։ Need not Instagram canes, Inzel Taz. A deer! What the deer is that doing? Even you? They're just walking. They are just deer. Take you. Look at it. Put the down so we can see. It's there. It's right there. Aww! That's so cute! Մարտա մոտ են։ Ինձ թվում է, որ ձերքից ուտելու բան լիներ, հրավիրեի կմոտենային։ Okay, նկարեցին։